Հատետները գայթակղում են շահավետ-սակագներով ցանցի ներսում և հիասթափեցնում են ցանցից դուրս զանգերի գներով։ Դուք գնում եք պատետ, որովհետև զանգերը պատետի ներսում շատ էժան են, և զայրանում եք հասկանալով, որ զանգերը պատետից դուրս չափազանց թանկ են։ Իսկ մեզ մոտ նոր քեզ համար էքսկլյուզիվ պատետում ամեն ինչ հրաշալի է և բացառիկ։ Զանգերը դեպի այլ ցանցեր 29.99 դրամ, 39 դրամի փոխարեն։ Իսկ ցանցի ներսում քեզ համար պատետի սակագները, ինչպես նաև պատետին անցման հնարավորություն։ Ավելի լավ չի լինում պատետ քեզ համար էքսկլյուզիվ։ Բիլայն, ընտիր կյանքի պայծառ կողմը։